Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պան Թոմասյան, փաստորեն ձեզ բերման չենթարկեցին։ Ես սպասեցի, որ բերման ենթարկեն, ոնց որ տեսնում եք։ Պան, սպասում Պան Թոմասյան։ Չէ։ Սահմանադրական դատարանում։ Պան Թոմասյան, այդպես եք ես գործի ընթացքում բազմաթիվ ճառերով հանդես եկավ դատավոր, ում էին ուղված այդ ճառերը եւ տեսել եք արդյոք ճառ, երբ դատավորն է ասում պաշտպանական ճառ, այդպիսի ճառ ձեզ ծանոթ էր։ Ես չեմ սիրում ուրիշի ասածները մեկնաբանել, հուսով եմ մի օր առիթ կունենաք այդ հարցերը դատավորին ու։ Պարոն Թոմասյան, իսկ ինչ ճառեր այս պահին ունեմ իհարկե ենթադրություններ, բայց նպատակ կարմար չեմ համարում դատավորի վարքագծի վերաբերյալ ենթադրություններով խոսել։ Մի քիչ սպասեք, ամեն ինչ բան։ Մամուլի հրապարակումները որքանով են հավաստի։ Քաղաքական ենթատեքստունի այս քրեական գործը այդ մասին հայտարարել է։ Ես իմ ավարտական ճառում ոչ միայն այդ, այլ շատ ավելի համապարփակ այդ հարցերի քննադառնամ, եւ մա ինչ որ բաներ ասեմ, հետո մոռանալու եմ ընդ էլ ինչ եմ ասել։ Դուք հնարավորություն կունենաք բոլոր հարցերի պատասխանները լսեք, բայց եթե ինձ մի քանի րոպե չթողեք ներս գնամ, ինչ կարող է հաստատ բերման։ Պարոն Թոմասյան, դատավորի հայտարարությանը ուզում անդրադառնալ, նախորդ նիստերից մեկում հայտարարեց, որ 100 քանի նիստերից միայն 70 քանիսը ձեր պաշտպանների, այդ թվում ձեր պատճառով չեն կայացել։ Եկ դատավորն էր որոշակի թվաբանական սխալներ անում, հիմա դուք էլ դատավորի ասացն եք սխալ մեկնաբանում, սխալ մեջբերում, 31-ի մասին, 31, մեկ դե դուք ասում եք 71, ոնց որ 131 նիստերից 70 քանիսը ձեր պատճառով են, ես իմ պատճառով չէ, եւ ձեր պաշտպանները, ուրեմն հարցրեք, թե դրանցից քանիսն են, որ քանի բացակայություններն են ճանաչվել անարգելի։ Ասենք եթե ընդամենը մի օրինակ, հա, դատարանին միջնորդում եմ, որ այդ օրը սահմանական դատարանում կվում անտրական վեճ եւ գործի բարդությունից ելնելով միանշանակ կարող եմ ասել, որ դատարանը գտնվելու է կամ դերքնության փուլում, կամ խորհրդակցական սենյակում, եւ միշտորտում եմ այդ օրը ինձ չդնել։ Եթե ասում ոչինչ, դնենք այդ օրը ինձ, եթե չեք գա հարգելի կհամարենք։ Հիմա խնդրում եմ դուք ասեք, իմ մեղքովա թե ոչ։ Ասում են արհեստական եք այդ օրերը, աշխատանքային մի խառնեք իր, տարբեր բաներ եք խառնում իր հետ։ 4 նիստ եղել, ոչ որ ես եղել եմ երեակի նախագահովը, եւ այո, նշանակել եմ 5 շաբթի օրեր։ Շատ բարձր հնարավորությամբ 3 շաբթի օրերը համանալդրական դատանում ինչ նիստեր են, ուրբաթ օրերը նիստեր են։ Չորեք շաբթի օրը որպես կանոն մենք ծասում ենք ընդհուված որոշումները խմբագրելու վրա, իրականում ունում է 2 շաբթի, 5 շաբթի։ Եվ այդ 2 օրերից մեկն է ես որոշել եմ դնել։ Առարկում լուսաբանմանը, ի՞նչ ներխնդիր։ Գիտեք, ես իմ ավարտական ճառում կասեմ, ես ունեմ 2 խնդիր, հա՞, պայքարի դրսում եւ պայքար մաքուր իրավական դատարանում։ Եվ ես կարծում եմ, որ այն առավելքները, որոնք Հայաստանին սպառվում են, չպետք է ես փորձեմ իմ անձով ինչ որ օրակարգ ստեղծել եւ լցնել դրանով։ Շատ ավելի կարեւոր հարցեր կան, քան իմ ինչ որ մի դատական։ Ինչ, պարոն Թոմասյան, պարոն Թոմասյան, վերջին օրերին դատարանի շտապողականությունը, հատկապես վերջին օրերին, ինչով եք պայմանավորում, մամուլում հրապարակումներ եղան, առաջ խաղացման առաջացել է, դա պարոն Թոմասյանի նոնակատ։ Առաջ խաղացման ցուցակների մասին հրապարակումներ եղան։ Ծանոթ եք, լսել եք, որքանով եք հավանական համարում, որ շտապողականությունը հենց դրա պատճառով է։ Մինչև ես ասում եմ, որ ես դատավորի վարքագծի վերաբերյալ ենթադրություններով չեմ կարող խոսել, կլինի կտես։ Պարոն Թոմասյան, այդ կանոնակարգը ստացել է ՍԴ-ն, համատեղ կանոնակարգը։ Չեմ կարող ասել։ Ծանոթ չեք դրա։ Չեմ կարող ասել։